Էջմիածնի Ինովացիոն Էթնիկ Մարզային կենտրոնում ենք։ Այստեղ ենք արձանագրելու սաների հերթական հաղթանակը։ Վերջերս դիջիկոտ ամենամյա կիրառական ծրագրավորման պատանեկան մրցույթում բարձր արդյունք ապահովված Անուշ Նուգայանեն պատմում են իրենց ստեղծած խաղի մանրամասներն ու կիսվում հաղթանակի բերկրանքով։ Խաղը ստեղծել ենք 1.5 ամիս, ճիշտ է տանջվել ենք վրան, բայց վերջը հասցրեցինք։ Որքան ժամանակ է, որ դուք սովորում եք այստեղ։ Սովորում եմ 1 տարուկես։ Դիջիկոտ մրցույթի հիմնական նպատակն է խրախուսել եւ զարգացնել դպրոցականների ալգորիթմական մտածողությունը, աշակերտներին խաղ սպառողից վերածել խաղ ստեղծողի եւ անհատների։ Անուշ Նուգայանեն լիովին համապատասխանելով մրցույթի կանոններին, իրենց խոսքերով շատ են տանջվել, որ արդյունքն արդարացնի սպասելիքները։ Հաղթահարելով մարզային փուլն արդեն հանրապետական փուլում համակարգչային խաղեր անվանակարգի 13 տարեկանից բարձր տարիքային խմբում նրանց ստեղծած խաղը հաղթողների ցանկում էր։ Հենց որ հայտն եկավ, արդեն ստացինք քննարկումներ արեցինք, որոշեցինք, ըստ խաղի կանոնների, ինչպիսի խաղ սարքենք, որ հետաքրքիր լինի, ասենց ուտած մրցույթի համար պատրաստեցինք մոտ 1.5 ամիս տվեց։ Ձեր հույզերը, էմոցիաները, սպասում էիք, որ դուք եք հաղթելու։ Միանշանակ սպասում էինք, հույս ունեինք։ Դե հաղթելուց հետո ահավոր ոգևորված էինք, ասենց ապրոնները բոլորը արտահայտում էինք լացով, չգիտեմ, լացս գալիս է, բայց շատ երջանիկ էինք։ Հայերեն լեզվով կազմած խաղը առաջին հայացքից գունագեղ, բայց պարզ է թվում, սակայն երբ փորձեք խաղալ, կհասկանաք նաև նրբությունները։ Կորած կղզի խաղը մի տղայի մասին է, որն ուղղաթիռի վթարի հետևանքով հայտնվում է անմարդաբնակ կղզում և փորձում գոյատևել։ Մենք փորձել ենք մարդկանց սովորեցնել, որ ցանկացած իրավիճակից էլ դուրս գալու ելք կա, անթադ փորձելով մենք կհասնենք ինչ-որ մեծ բաների ու ամեն ինչ ցած փոքր բաներից է լինում։ Խաղն արագ հաղթահարելու համար աղջիկները նաև միայն իրենց համար կոդեր են օգտագործել, խաղում են ու բացատրում ճիշտ խաղալու ձևը։ Ու մտածում եմ, թե ինչ պետք է անի արդեն, հասկանում եմ, որ իրեն մնալու տեղ անհրաժեշտ, մնալու տեղ անհրաժեշտ է, ու դրա համար պետք է վրան պատրաստի, դրա համար հավաքում ենք փայտերը, ինչպես ասում եմ, թե տարես կարճ ու երկար փայտերը, կարճը դնում ենք կարճի մեջ, երկարների, ինչպես տեսանք, սպեսս երբ որ սեղմում եմ, ճյուղերը ավելի արագ են գալիս։ Մեր հերս արդեն սովված է ու հասկանում է, որ կղզում կարող է ձուկ որսալի վերջո։ Ձուկ որսալու համար նրանց ներսական պարագաներ է պետք, իսկ դրան կարող է գտնել իր մոտ ուղղաթիռում։ Այստեղ ներքևում դրված են առարկաները, գտնում ենք ու սեղմում։ Թաքնված են առարկաները։ Այդ ինչպես մենք ասացինք, մեր համար գաղտնիքներ կային, որ հենց օգտատիրոջ համարին, օրինակ, երբ որ այս խաղի մեջ մենք սեղում ենք սփեյսը, ցույց է տալիս այդ թաքնված առարկաները, բայց ուրիշ մարդիկ չեն կարող սա անել։ Այսքան մենակ մեր մոտ է սա աշխատում։ Գարիկ Նախճիկների լավագույն խորհրդատուն է նախորդ տարվա դիջիկոտի նույն անվանակարգի հաղթողը։ Փորձն ու գիտելիքներն այս տարի օգտագործել է աղջիկներին աջակցելու համար։ 21 թվականին ես մենակով ստեղծեցի խաղ ու հաղթեցի եւ ինչպես է կոչվում խաղը։ Նավապետի արկածները։ Խաղը նավապետի մասին է, ով իր նավը կորցնում է ու փորձությունները հաղթարելով հասնում է իր նավին։ Իսկ աղջիկների հաղթանակի ժամանակ դու էլ էիր այնտեղ։ Հա, ես ամենաշատն էի դարբեն։ Իրանցից ուրախ եմ ես։ Էջմիածնի Ինովացիոն Էթնիկ Մարզային կենտրոնի Արմատ ինժեներական լաբորատորիայի սաները հանրապետության ամենաակտիվներից են։ Մաչանենց կրթահամալիրի ղեկավարի խոսքերով այստեղ բոլորն են շնորհալի եւ տաղանդավոր։ Մեր սաները 1.5-ից 2 տարի է ինչ հաճախում են, այս սաները, ովքեր որ մասնակցում էին մրցույթին, ու իրականում շատ քիչ ժամանակահատված էր տրված խաղը պատրաստելու և դիմելու մրցույթին, և 1.5 ամսում մեր սաները կարողացան իրենց աշխատանքի շնորհիվ ունենալ գաղափարը մրցույթի, ինչի մասին պիտի լինի խաղը, ու արդեն զրոյից աշխատելով հասանք են արդյունքին, որ սաները լավագույն խաղ, համակարգչային խաղ անվանակարգում հաղթող ճանաչվեցին։ Մի քիչ աշխատասիրություն ու նպատակասլացություն եւ ապագա սերնդի համար թվային տեխնոլոգիաների աշխարհում մեծ նվաճումներն ապահովված են։ Արևիկ Սարդարյան, Կարապետ Կարապետյան, Արմալուր։